Դե առիթներ քիչ են լինում փոփոխանալու համար, հաջողությունները քիչ են, բայց ես կարող եմ հիմա ասել, որ մենք կարող ենք հպարտանալ։ Մենք ապացուցեցինք աշխարհին, որ եթե պայմաններ ստեղծվեն, մենք կարող ենք անցկացնել ազատ, թափանցիկ, արդարացի ընտրություններ։ Ղարաբաղցիները դա ապացուցեցին։ Դա նշանակում է, որ մենք բոլորս այդպիսի մշակույթ ունենք։ Ընտրակեղծիքը մեզ խորթ է։ Դա ես կարող եմ ասել, որ ես դրա համար շատ ուրախ եմ և ձեզ բոլորից շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ նաև մամուլի օրվա կապակցությամբ։ Փառքասու այդպիսի հնարավորություն ունենք մենք մեր կարծիքը հայտնելու։ Դա շատ լավ է։ Ուրեմն իմ կարծիքով շատ հետաքրքիր օրինակ կարող է լինել մեզ համար, նաև Հայաստանի Հանրապետությունում սպասվելիք ընտրություններում, մենք պետք է ուղղակի դեսանտ հրավիրենք Արցախից, Ղարաբաղից դեսանտ պետք է հրավիրենք ընտրությունները կազմակերպելու։ Մենք հրավիրած այլ պաշտոնյաներ, այլ միջոցառումներ անցկացնող դեսանտինքներ ունենք Արցախից, դեռ կարծեմ նույնիսկ միանշանակ չի ոմանց կարծիքը, բայց այ ընտրությունները, ինչպես որ անցան Արցախում, եթե նրանք գան և Հայաստանում նույնպես անցկացրեն այդ որակի ընտրարշավ, ընտրություն, քվեարկություններ և տեսնենք հետ ընտրական ինչ զարգացումներ կլինեն, ես կարծում եմ, որ մեզ բարձր գնահատական կտա աշխարհը, իսկապես կգնահատի, ճիշտ այնպես, ինչպես գնահատեցին մեզ Ամանյա Տրիկոր Նարեկացյան։ Դա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքն է իր ընտրությունները կազմակերպելու և իր իշխանությունները ձևավորելու։ Սա արդեն ճանաչվում է, որովհետև իրենք արդեն իսկ ասում են, որ այդ իշխանությունները օրինական են, որովհետև ընտրված են ժողովրդի կողմից։ Սա շատ կարևոր փաստ է միջալոց, որը մենք միգուցե փոքրինչ անտեսեցինք։ Առաջին անգամ ես այդպիսի գնահատական տեսա Մինսկի խմբի համանախագահների կողմից։ Ինչ վերաբերում է այն փաստին, թե ինչպես անցան, ես ճիշտ ասած չեմ հիշում, որ Լեռնային Ղարաբաղում ընտրությունները անցնեն ինչ-որ այնպիսի խախտումներով, ինչպիսին եղել են Հայաստանում, և սա արդեն խոսում է նրա մասին, որ այնտեղ անհամեմատ ավելի միասնական են իրենց գաղափարների և նպատակների վերաբերյալ, քան բուն հայրենիքում Հայաստանում։ Եվ պարոն Արսակյանի ասածը շատ կարևորվում է, որ իսկապես արժե, որ տեսնենք, թե ինչպես կարող են նրանք կազմակերպեն մեր ընտրությունները Հայաստանում, որովհետև մենք ոնցորդը իրոք չենք կարող անդանում։ Իսկ ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի համար այս փաստը նույնպես շատ ավելի կարևոր է, որովհետև միջազգային տեսանկյունից ստիպված են լինելու անընդհատ հաշվի նստեն այս փաստի հետ, որ այնտեղ խախտումներ չեն, որ այնտեղ ժողովրդավարական, ուրեմն օրինական ընտրություններ են, ուզեն թե չուզեն, ճանաչեն թե չճանաչեն, և դա առանձնացնում է Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը բոլոր մյուս այս տիպի հիմնահարցերից։ Ես առումով ես կարծում եմ, որ իհարկե մենք իրոք հաջողություն ենք բոլորիս։ Ինչու՞ մյուս երկրներ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքի տեսանկյունից չեն նայում, ինչպես հա Մինսկի ժողովրդը իրենց իրավունքները։ Թե՞ պարզ է ինչու, հա, ներողություն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կարգավիճակը այնպիսին է, որ հենց այն ձևաչափը, որով որ աշխարհը հայտարարում է իր վերաբերմունքը ընտրությունների կյանքը կազմակերպելու, մենք ասենք այսպես, դա ոչ միայն ընտրություններ էին, այլ Ղարաբաղի ժողովրդի իրավունքը իր կյանքը կազմակերպելու և կառավարելու, կառավարման ժողովրդավարական այդ ձևը աշխարհը չի կարող չնկատել և չի կարող չ ոգևորել, գոտեպնդել
Այսինքն այդ բոլոր հայտարարությունները չեզոք հայտարարությունները։ Նույնիսկ այն հայտարարություն, որ ասում են մենք չենք ճանաչում, այդ ընտրությունների արդյունքներում Ղարաբաղի կարգավիճակը չի փոխվում, այդ հայտարարությունը հենց ինքը փոփոխության նշան է, այսինքն դա հենց ճանաչելու, ժողովրդաբարական ճանաչելու մեծ հայտարարություն է, ես մտածում եմ, որ բանի խնդիր կա, գաղափարը խմբագրելու, ձևակերպելու և բանի խնդիրն է, ոմանք պարզապես կրկնում են այն ինչ, որ ընդունված է, վաղուց է ընդունված, դա այդ կյանքը կազմակերպելու մասին, կարող էր այնտեղ և բռնակալ լինել, զինվորական, խունտա կարող էր լինել Ղարաբաղում, մենք գիտենք, որ որոշ այդպես, ասած, չճանաչված երկրներն ուղղակի խունտա է, կամ չգիտեմ ինչ կարգեր են, լսել եմ, ես մամուլով բանում շատ էլ խոսում, որ օրինակ մարդու օրգաններ են վաճառում, դառնում են դրանք նարկո և զենք վաճառելու կենտրոններ և այլն, փառքացո Ղարաբաղը աչքի է ընկնում հենց իր ժողովրդավարության օջախ լինելով, չորրորդ ընտրություններն են, ազատ ընտրություններ են համեմատաբար, տարածաշրջանի, կարող եմ ասել, որ տարածաշրջանի ամենա ազատ ժողովրդավարական և թափանցիկ ընտրություններն են կազմակերպում Ղարաբաղցիները։ Մի փաստ բերեք, որ Ալի Հասանովը վեր կնա ասի, թե այմարդ բայն չէինք մենք հռոմի պապին այսքան նվերներ անում, չէինք փող տալիս, որ այդ կատակոմները ուրեմն վերանորոգ են, հիմա պարզ է, չէ, թե տկար ուղիղը մենակ կարող է այդպիսի բան ասի, լավ, բայց ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղին, ապա նրա կարգավիճակը տարբերվում է բոլոր այս տիպի ուրեմն հիմնահարցերից. Եվ դա շատ կարևոր է, որ մենք դա արձանագրենք, և իրենք էլ հաստատում են, որ այո, դա իրոք առանձնահատուկ մի տեղ է, ինչ են ի նկատի ունեմ, բանայն է, որ ասենք նույն Օսիայի կամ Պրիդնիստրովիա կամ չգիտեմ Աբխազիա և այլն, նրանց վերաբերյալ չկա իսկապես Մինսկի խմբի այդպիսի մի հատված, որ փորձեր քննարկել հենց կոնկրետ այդ խնդիրը, իսկ Ղարաբաղը ունի այդպիսի արձ, այսինքն դա առանձնացրել էր նաև միջազգային աճանները, համարելով, որ սա այն սովորական խնդիրը չի։ Եվ երկրորդը, Լեռնային Ղարաբաղում իրոք միշտ ձևավորվել են և ընթացել են նորմալ հարաբերություններ հենց բնակչության և իշխանության միջև, սա նույնպես շատ կարևոր է, առանցին դեպքերը թողնենք մի կողմ։ Ինչ վերաբերում է այսօրվա իրավիճակին, ապա ես կարծում եմ, որ Ադրբեջանը ինքը արդեն իսկ հաստատեց, որ ինքը իրավունքներ չունի հայերին կառավարելու առումը, որովհետև ոչ մի կերպ հաշվի չի նստում նրանց իրավունքների նկատմամբ, որևէ մի այսպես ասած հարց չի առաջանում, որպեսզի նրանք հարաբերվեն և փորձեն իրար հետ քննարկել։ Եվ ես հիմա շատ ուրախ եմ, որ վերջապես նորից վերադարձանք Միացում գաղափարին, երբ որ Բաքո Սահակյանը խոսում է նրա մասին, որ իրենց հիմնական նպատակը դա Հայաստանի հետ միավորվելն է, որովհետև այլ խնդիր, այլ լուծում Լեռնային Ղարաբաղի համար չկա, չի կարող պատահի լինի անկախ պետություն պարզ պատճառով, որ մենք միշտ ասել ենք, որ դա մեր հայրենիքի մի մասն է, եթե մեր հայրենիքի մի մասն է, ապա նա պետք է լինի հայրենիքի կարգավիճակի դրան համապատասխան։ Այսինքն այս առումով ես ուրախ եմ, որտեղ ժամանակին շատ էին խոսում, որ մենք Հայաստանի հետ կապ չունենք, գործ չունենք, չգիտեմ Հայաստանը Ղարաբաղի հետ գործ չունի, տենց այդ մոտեցումները շատ խանգարեցին իմիջիալոց, հատկապես 90-ականների։ Եվ այս պահին ուրեմն այդ ուղղությունը, եթե մենք շարունակենք և իսկապես ներկայացնենք, միշտ ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, մինչև մենք դրանց չստիպենք դուրս գալ իրավական դաշտ, միջազգային իրավունքի նորմերին համապատասխան, մենք այդ հարցի լուծումը չենք ունենալու, մենք պետք է կարողանանք միջազգային հանրության հետ միասին այս հարցը ձևավորել և ներկայացնել միայն ու միայն իրավական տեսանկյունից։